ապրել ու պայքարել երեխաների կյանքը փրկելու համար։ Մշտապես լինել նորարար բժշկության մեջ ու սահմանել բարձր նշաձող ու էլի երեխաների առողջության համար։ Իմ հյուրն է այսօր Արա Բաբլոյանը։ Բարի երեկո, պարոն Բաբլոյան։ Շնորհակալ եմ ձեր ներկայության համար։ Ես եմ շնորհակալ հավելի համար։ Պարոն Բաբլոյան, ձեր ծնողները նույնպես բժիշկներ են եղել։ Ուղղորդել են ձեզ մասնագիտությունը ընտրելիս, թե սա ձեր որոշումն է եղել։ Ոչ, սա իմ որոշումն է եղել։ Իրականում ես բժիշկների ընտանիքից եմ։ Հայրս նախ ավարտել է քիմիկոտեխնոլոգիական ինստիտուտը, եղել է քիմիկ ինժեներ, հետո երկրորդ ինստիտուտն է ավարտել և աշխատում էր բժիշկ, ռենտգենոլոգ էր։ Մայրս ինչքան էլ զարմանալի է, բայց վիրաբույժ էր։ Եվ եղբայրս բժշկական ինստիտուտներ ավարտել, բիոքիմիայով էր զբաղվում։ Պետք է ասեմ, որ կինս բժիշկ է, իմ երկու զավակներս բժիշկ են։ Այդտեղ կգանք դեռ։ Այնպես որ բժիշկների ընտանիք է։ Դուք ծնվել մեծացել եք Երևանում ու կարծես Երևանի հետ։ Այո։ Ես ծնվել եմ ճիշտ հիմա, որ Մարտիրոս Սարյանի տուն-թանգարանը կա, դրա հետևի մասը այդպես բակ կար, որտեղ որ փոքր-փոքր տներ էին, ես այդտեղ եմ ծնվել։ Երևանի սրտում։ Այո, Երևանի սրտում և իմ ակապարտեզը Թումայան փողոցի վրա էր։ Ինչ է պակասում ձեզ այն ժամանակվա ձեր Երևանից, որ հիմա չկա, քիչ եք հանդիպում։ Իհարկե էվոլյուցիոն շատ բան է փոխվել։ Բայց երևի թե այն ժամանակվա Երևանից կարելի էր որոշ մասը պահպանել որպես հին Երևան։ Կարծում եմ, իհարկե շատ խալխուլ տներ պետք է քանդվեն և նորը պետք է ստեղծվեր, բայց կային թաղամասեր, որոնք որ երևի թե պետք է ինչ-որ չափով իրենց այսպես որպես մշակութային արժեք կարողանայինք պահպանել։ Որպես դիմագից։ Այո, որպես դիմագից։ Հիշում եք այն օրը, երբ առաջին անգամ մտաք վիրահատարան։ Այո, հիշում եմ։ Այդ ինչ զգացողություն էր։ Ես դեռ ուսանող էի։ Եվ պետք է ասեմ, որ ես ինքս անկախտնայից, որ վիրահատում եմ կամ ներարկումներ եմ անում, մինչև հիմա ես օրինակ դժվար եմ տանում, երբ որ ուրիշները սրսկում են, ներարկում են անում, ասենք, որպես մի պացիենտ է, ես շատ անգամ այդպես չեմ կարողում լավ նայեմ, որովհետև իմ համար անընդունելի է, երբ որ ինչ-որ մեկը նեղվում է, երբ որ իրեն ներարկում են։ Դժվար է պատկերացնել, որ մի մարդ, որը որ հազարավոր վիրահատություններ է արել, բայց այդ դա չկարողում։ Եվ երբ որ ես առաջին անգամ մտա վիրահատասրահ, իհարկե ինձ համար որոշակի դժվարություն կար։ Ինչ-որ չափով պետք է կարողանայի հաղթահարել այդ զգացմունքը, որ ես պետք է տեսնեմ, որ պետք է կտրեն, որ պետք է արյուն գա, նույնիսկ ինչ-որ մի թեթև լավ չզգացի։ Ինձ այնից մի քիչ ավելի կրծեր վիրաբույժը, երբ որ ես արդեն վիրաբույժ էի, ինքը դեռ ուսանող էր, և հետո պատմում էին ուսանողները, նույնը զգացել էր ինքը, և ընկերը ուսանող իրեն ձեռքից բռնել էր, որ չընգնի, ու իրանք երկուսով միասին ընկան։ Այսինքն վիրահատասրահում այդպես էլ է լինում, երբ որ առաջի անգամ ուսանողը մտնում է վիրահատասրահ, նույնիսկ կարող է այսպես ուշագնաց լինել։ Իսկ այդ ժամանակ ձեր մեջ միտք չհղացավ, որ գուցե դուք սխալ մասնագիտություն եք ընտրել ձեզ համար։ Գիտեք, մինչև վիրահատասրահ հասնելը դեռ մի քանի տարի դու տարբեր փորձություններ ես անցնում։ Սկսած առաջի տարվա անատոմիայից, երբ որ դու մորգ ես մտնում, երբ որ դիակներ ես տեսնում, իհարկե այդ բոլորը սկզբում դժվար է այդպես պատկերացնել, որ դու դրա հետ կհամակերպվես, հետո միաժամանակ հետո դառնում ես սովորական։ Այնպես որ ոչ, ես երբ որ դու ներսում որոշում ունես, դու պետք է հաղթահարես դժվարություններդ։ Հիմա կարծես դուք էլ չեք վիրահատում, եթե ես չեմ սխալվում։ Վիրահատում եմ, բայց ավելի հազվադեպ, ես ավելի շուտ մասնակցում եմ վիրահատությանը։ Քան անձամբ ինքներդ վիրահատում։ Այո, այն դեպքերը, երբ որ բավականի բարդ է և
ոչ միայն տեխնիկապես պետք է մասնակցել, որովհետև իմ վիրաբույժները, որոնք մեր կլինիկայում աշխատում են, իրանք տիրապետում են այդ վիրահատություններին եւ ինքնուրույն ամեն ինչ իրականացնում են։ Այլ երբ որ իրականում պետք է հոգեբանորեն, որ թիմը միասին լինի եւ մեզ համար, վիրաբույժներիս համար եւ ծնողների համար, որ մենք բոլորս միասին մասնակցել ենք այդ վիրահատության ծանր։ Ձեր ներկայությունը հատկապես։ Այո, այդ շատ կարևոր է։ Հիմա տարիների հետ դուք ինչպես ինքներդ էլ նշեցիք եւ բոլորը գիտեն, հազարավոր վիրահատություններ եք իրականացնել։ Բթանում է զգացողությունը, թե ամեն անգամ վիրահատարան մտնելիս նույն զգացողությունն է։ Չի բթանում։ Թվում է, թե մենք նույն վիրահատություններն ենք շատ անգամ կատարում, բայց ամեն վիրահատություն դա մի նոր վիրահատություն է։ Եվ միշտ պետք է զգոն լինես, միշտ պետք է, այսպես ասած, կարողանաս լուծում տաս, եթե հանկարծ մի նոր բան ես տեսնում, որը նույնիսկ անսպասելի է քեզ համար, քեզ թվում է, որ դու պետք է վիրահատես եւ այսպես սահուն ստանդարտ դեպք է ամենօրյա, որ հաճախ ես վիրահատում եւ հանկարծ հանդիպում ես մի նոր բանի, բայց եթե նույնիսկ դու ինչ որ մի նոր խնդիր չունես, միևնույնն է, ամեն մի վիրահատության ժամանակ դու ոնց որ անկախ նրանից, որ նույն պրոցեդուրան ես իրականացնում, բայց դու նոր զգացմունքով ես ապրում, որովհետև տարբեր պացիենտներ են, տարբեր զգացմունքներ ունես, ամեն մեկը իրեն տեղ ունի։ Դուք շփվում եք, չէ՞, նաև հիվանդների հետ շատ։ Այո։ Ճանաչում եք իրենց մինչև։ Երբ որ ես ավելի շատ ոչ թե դասախոսություններ էի կարդում, այլ ավելի խմբեր էի վարում, մանկաբուժական ֆակուլտետի ուսանողներին ասում էի, դուք երջանիկ եք, իսկ բուժական ֆակուլտետի ասում էի, դժբախտություն է, որ դուք չեք կարող երեխաների հետ աշխատել, որովհետև երբ որ համայց ենք անում, ամեն մի երեխայի գրկում, ամեն մի երեխայի սիրում ենք, իսկ երեխաների ու մեծերի հետ աշխատանքը շատ տարբեր է։ Մենք իհարկե հիմա կներեք, հիմա աշխատում ենք եւ մեծերի հետ, այո, որովհետև մեր հիվանդանոցը ինքը մի շարք ծառայություններ կա, որոնք միակն ենք, որ մենք իրականացնում ենք, և այդ առումով մեծերի հետ, մեծ ասակների հետ նույնպես շփվում ենք, իհարկե երեխաների աշխարհը լրիվ ուրիշ է։ Բայց այդ կապվածությունը երեխայի հետ այդ շփումից հետո, հետո այդ վիրահատարանը, հետո այդ բուժման ընթացքը ծանր չի ձեզ համար։ Դա քեզ ստիպում է միշտ զգոն լինես և միշտ աշխատես քեզ վրա, որ դու կարողանաս երեխային տաս այն ամենա կարևորն ու այն ամենավերջի խոսքը բժշկության, որը կարող է իրեն օգնել։ Դուք Հայաստանում հիմնեցիք ամենահաջողված եւ բազմապրոֆիլային բժշկական համալիրը, որը նաեւ ըստ էության իր ծավալներով ծածկում է մեր, այսինքն երկրի բավականին մեծ հատվածը իր ծառայություններով։ Այսօր արդյունքը ձեզ բավարարում է։ Գիտեք, երբ որ մենք խոսում ենք բավարարել գնահատականի մասին, երկու կողմից կարող ենք դրան մոտենալ։ Մի կողմից բավարարում է, որովհետև չմոռանանք, որ մենք ընդամենը 5 հոգով թողել ենք Սուրբ Աստվածամայր հիվանդանոցը, որ այն ժամանակ կոչվում էր երրորդ մանկական հիվանդանոց, երկրաշարժից հետո եկել ենք, վերցրել ենք, այսպես տեղավորվել ենք լրիվ դատարկ մի նոր կառույց շենքում, որտեղ ընդհանրապես ոչինչ չկար, և բոլորը մեզ խնդրի տեղ էին դնում, և զրոյից ստեղծել ենք կենտրոն։ Հիմա, ինչպես դուք ասացիք, ամենախոշոր հաստատություններից մեկն է, ամեն դեպքում որպես մանկական ամենախոշորն է, և ունենք 800-ից ավել աշխատակիցներ, և ունենք մարզերում մեր մասնաճյուղերը վերականգնողական ծառայության, և այդ առումով գուցե և բավարարված ենք, բայց երբ որ պրոցեսը գնում է, ինքը քեզ ստիպում է էլ ավելի առաջ գնաս, որտեվ այս մի աստիճանը բարձրանալով դու տեսնում ես նոր աստիճան կա քո առջև, և դու պետք է բարձրանաս և ստիպված ես նոր-նոր մոտեցումներ, նոր-նոր ծառայություններ, նոր-նոր խնդիրներ լուծել։ Այ այդ նշաձողը սահմանելիս դուք կարծես հենց ինքները ձեզ հետ եք մրցակցում, չէ՞։ Չես կարող կանգ առնել,
Եթե դու կանգ առար, նշանակում է այլևս պիտանի չես։ Ինձ դու չես կարող պիտանի չլինես։ Այն փորձը, որ դու տակել ես, եթե նույնիսկ դու ամեն օր չես վիրահատում, ապա քննարկումների, համայնքների կամ այս կամ այն հիվանդի շուրջ իրականացվող, ասենք, համատեղ մասնագիտական կոնսուլումի ժամանակ շատ կարևոր է, որ դու կարողանաս ճիշտ ամփոփել բոլորի կարծիքը եւ օգտակար լինել, ասենք, որոշում ընդունելիս։ Ձեր մասին ասում են, որ դուք անընդհատ աշխատում եք, անկախ տարիքից դուք անընդհատ բրբտում եք, որ շատ երիտասարդներից ձեր ուղեղը շատ ավելի արագ է աշխատում եւ որոշումներն ու ինչպես արդեն ասացիք, այդ որոշումներն էլ շատ արագ է կայացվում։ Ինչպես է սա հնարավոր։ Դուք ինչպես եք կարողանում այսպես ժամանակին համընթաց քայլել անընդհատ։ Ճիշտ չեմ անդրադարձել, թե դա ինչպես է ստացվում, որովհետեւ դա իմ մոտ բնական է։ Ես գուցե այդպիսի կարուսվածք ունեմ, չգիտեմ, ես նույնիսկ չէի մտածի, որ ես այդպես շատ արագ եմ որոշում, գուցե դա կողքից է այդպես թվում, որովհետև շատ հարցեր կան, որոնք որ երկարատև պետք է մտածես, այսպես ինքդ քեզ մեջ քննարկես այդ խնդիրը, ծանր թեթև, հետո նորից ուսումնասիրես, ինչպես կարելի է լուծում տալ, որովհետև գիտեք, երբ որ մենք առաջին անգամ սկսեցինք այդ կենտրոնը ստեղծել, մենք ուղղակի մեր հիմնական նպատակն էր իրականում, ճիշտ է, ինքը կոչվում էր ուրոնիֆրալոգիայի և մանկական վիրաբուժության կենտրոն, ի սկզբանե։ Մենք ունեինք, այսպես կներեք, արտահայտչության համար բանալ վիրաբուժություն առօրյա, բայց մեր հիմնական նպատակը այդ ժամանակ առաջի անգամ երիկան պատվաստելն էր, որովհետև ինչը մեզ ստիպեց գնալ այդ քայլին, քանի որ երկրաշարժից հետո ունեինք ընդամենը մեկ մեքենա դիալիզի, որը գիտեք, մի 10 մետրանոց սեղանի չափ, այսպես մի սարքեր, որը շատ հին սովետական սարքեր, որը շատ ցածր էֆեկտիվություն ուներ եւ աշխարհը իհարկե այն ժամանակ օգնեց, մենք կարողացանք դիալիզի մեքենաներ ձեռք բերել եւ առաջի անգամ ներդրեցինք դիալիզը Հայաստանում։ Իհարկե, որպես մասնագետ անմիջապես դու սկսում ես երազել, իսկ միթե պետք է այս պացիենտը միշտ դիալիզի տակ լինի։ Եվ առավել եւս, երբ որ քո պացիենտը 10 տարեկան է, եւ դու պետք է մտածես, որ ինքը հաջորդ 80 տարին կամ 90 տարին պետք է դիալիզով ապրի, դու որպես մասնագետ գտնում ես, որ դա անընդունելի է, այսինքն առաջի քո քայլը, որ կյանքը փրկեցիր, որ ինքը երիկամային անբավարարությունից չմահացավ, դու սովորեցիր դիալիզի, այսպես այդ իրականացումը ներդրում արեցինք երկրում, որ դա տեղի ունենա, բայց հաջորդ քայլը պետք է լիներ իհարկե երիկամի փող պատվաստում։ Դուք առաջինն էիք, բայց վստահաբար սրանք այն տարիներն էին, որ ոչ ոք չէր էլ հավատում, որ սա հնարավոր կլինի։ Դուք ինչպես գտաք ձեր մեջ այդ վստահությունը, որ ստացվելու է։ Ճիշտ պետք է խոստովանեմ, որ ես առաջինը չէի, որովհետև սովետական ժամանակահատվածում դեր պրոֆեսոր Աղաջանյանը, մեծերի ուրոլոգը, ամբյոնի վարիչը, ինքը եւ Միքայելյանի կլինիկայում, երբ որ Միքայելյան ինստիտուտը այն ժամանակ կար, այն ժամանակ կոչվում էր, թե չեմ սխալվում, էքսպերիմենտալ վիրաբուժության ինստիտուտ, ինքը պրոֆեսոր Միքայելյանը Ռուսաստանից, Մոսկվայից հրավերել էր մասնագետներ եւ համատեղ մի քանի վիրահատություններ կատարվել էին։ Բայց ուղղակի այտենց համարվում է, որ մենք առաջինն ենք, որտեղ արդեն շարունակականությունը ապահովեցի պատվաստման, այո, արդեն մեր օրոք դա տեղի ունեցավ, որտեղ նա ընդդատվեց եւ ու մենք առաջի փաստորեն 88-ին եղավ դեկտեմբերին երկրաշարժը, մենք 89-ին գնացինք սովորելու, 90-ը մեզ համար այսպես ստեղծելու կենտրոն ստեղծելու ժամանակահատվածներ եւ եւս 16 մասնագետ ուղարկեցինք սովորելու եւ 91-ի մայիսին մենք իրականացրեցինք առաջի փոխպատվաստումը 14 տարեկան տղային։ Դրա համար հետագայում մենք, երբ որ աշխարհի այսպես կտրվածքով 100 կենտրոնների միջև կնքված համաձայնագրերը որպես քույր կենտրոններ
մրցություն սկսվեց միջազգային միությունը նեֆրոլոգների, ապա այդ մրցակցության մեջ, այդ 100 կենտրոնների մեջ Հայաստանը եւ Բելգիայի Անտվերպենի հիվանդանոցը աշխարհում գրավեցին առաջին տեղը, որովհետեւ իրականում այդ կարճ ժամանակահատվածում, փաստորեն 89 եւ 91, նույնիսկ դրիվ 2 տարի չեր անցել, այսինքն մենք կարողացանք նեֆրոլոգիա, հեմոդիալիզ եւ երիկամի փոխպատվաստում իրականացնել։ Պարոն Բաբդյան, երբ օրգանը մի մարդու մեջից դնում ես մեկ այլ մարդու մեջ, իրենց մեջ հատուկ կապ ստեղծվում է, թե ոչ ընդհակառակ։ Ստացողը սկսում է պայքարել օրգանիզմը այս օրգանի դեմ եւ ուզում է դուրս մղել օրգանիզմից։ Դրա համար պացիենտը պետք է ստանա մշտապես դեղամիջոցներ, որոնք որ որոշ չափով ճնշում են իր իմունիտետը, որպեսզի ապահովեն, որ այդ օրգանը շարունակի աշխատել։ Իսկ հոգեբանական տեսանկյունից։ Գիտեք, ես գիտեմ, որ երևի թե ինչ-որ չափով կա կապ։ Ես մի դեպք կուզեի պատմել, որը իհարկե տեղի չունեցավ, բայց որպեսզի դուք պատկերացնեք, նույնիսկ ինչպիսի կապ կարող է լինել։ Այն ժամանակ դեռ մահացած մարդուց օրգան վերցնելու օրենքը այնպես չէր ձևավորած, որ մահացած երեխայից կարելի էր օրգան վերցնել, որովհետև հոգեբանական դեռ մենտալիտետի խնդիր կար, եւ մենք ունեցանք մի դեպք հիվանդանոցում, երբ որ երեխան վթարից վերակենդանացման ծառայությունում էր գտնվում եւ ուներ ուղեղային մահ։ Եվ մենք միակ երեխան էր ընտանիքի, եւ մենք երբ որ ծնողներին բացատրեցինք դրա մասին, սկիզբը շատ դժվար էր ընդունում հայրը, եւ ասում էր, ոչ թող սարկը աշխատի, արհեստական սարկը պահեք երեխայիս։ Բայց մի փոքր ժամանակ հետո, երբ որ ինքը դինամիկայում հասկացավ, որ իրականում փրկություն չկա եւ երեխան արդեն պաստորեն մենք արհեստական ենք պահում, ասաց, իսկ մեզ գիտեմ, որ դուք օրգան եք պատվաստում։ Կարելի է պատվաստենք եւ ես իմ երեխային տեսնեմ այդ երեխայի մեջ։ Սա կյանքա և անկախ նրանից, թե դու ինչքան էլ վիրահատում ես, մեկ այդ որ դու հիշում ես դրվակն է, դրանք քեզ ստիպում են հուզվել։ Պատմությունները շատ տարբեր են և դուք բազմաթիվ կյանքեր եք պարգևել մարդկանց, բայց այո, ցավոք սրտի լինում են նաև մահեր, որոնք ձեր ձեռքերում չեն այլևս։ Ինչպես եք կարողանում հետո։ Շատ, այո, բարդ հարց եք տալիս, որովհետև իրականում այո, բժիշկները նրանք այրվում են լուսավորելով ուրիշների։ Եվ ամեն մի նոր դեպքը, երբ որ դու չես կարողանում մարդու կյանքը փրկել, քեզ համար իհարկե դա մեծ տրագեդիա է, դժբախտություն է, որովհետև դու քո մեջ սկսում ես, նույնիսկ ցգտում ես քեզ արդարացնել, որ դու արեցիր ամեն ինչ, բայց դու անկարող էիր։ Ավելին ասեմ, շատ ծանր է, երբ որ դու կորցնում ես քո վերջերս բուժած կամ վիրահատած պացիենտին, երբ որ նա գնում է պատերազմ ու մահանում է, դա բժիշկների համար ծանր փորձություն է կորցնել պացիենտին, բայց միևնույն ժամանակ կյանքը գնում է եւ դու պարտավոր ես մյուսների համար աշխատել, դու պետք է անդրադառնաս, եթե գտնում ես, որ ինչ-որ մի բան կար, որ այնպես չէր, պետք է շտկես քո մեջ,
եւ պետք է շարունակես։ Եթե գտնում ես, որ ամեն բան ճիշտ է իր արել, միևնույնն է պետք է ցկտես ամփոփել դեպքը, որ վստահ լինես, որ այո, դու ճիշտ ես։ Այդ ժամանակ քննարկումներ անում եք, թե մենակ եք ուզում մնալ։ Գիտեք, եթե բժիշկը իրեն բաց թողումը չքննարկեց իր գործընկերների հետ, նշանակում է ինքը չի ուզում կիսվի փորձը, չի ուզում, որպեսզի ուրիշները չկրկնեն իրեն սխալը։ Պարտադիր պետք է բժիշկը իրեն սխալը կիսվի իր գործընկերների հետ։ Դա նեղ մասնագիտական խնդիր է, դա այնքանով հասանելի է շրջապատին, ինչքանով որ կարող է հասանելի լինել, բայց մասնագիտական հատվածը պետք է շատ պարզ քննարկման առարկա դառնա։ Ես երբ շատ փոքր էի եւ հնարավորություն ունեի դրսում լինելու ու տեսնելով այնտեղի մանկական հիվանդանոցները, հասկանում էի, որ չկա զգացողություն հիվանդանոցի երեխաների մոտ, լիովին այլ միջավայր է ստեղծված։ Ու ցավոք սրտի ինքս դա Հայաստանում չէի հանդիպում, մինչև որ տարիներ անց, դպրոցական տարիներից մոտ մեկ շաբաթ եղա ձեր կենտրոնում եւ իսկապես հասկացա, որ այդ մտնոլորտը հիվանդանոցային չկա երեխաների համար։ Իրենք ավելի շատ, այսինքն փորձ կա չկտրելու իրենց մանկությունից, եւ մանկական սենյակներ կան, եւ խաղասենյակներ կան, եւ սոցիալական աշխատողներ կան, ովքեր աշխատում են ծնողների ու երեխաների հետ։ Դուք ասես, այս մանկությունը անկախ դառնությունից փորձեք պահպանել, սառեցնել երեխաների համար։ Շատ ճիշտ եք նկատել։ Ճիշտ է, երկրաշարժից հետո, երբ որ շատ մասնագետներ եկան մեզ օգնելու, հետո, ինչպես որ արդեն ասացի, մենք տեղափոխվեցինք նոր կենտրոն, ապա մեր շվեցարացի, բելգիացի գործընկերները, ում հետ որ մենք սերտ համագործակցում էինք, իրենք սկսեցին մեզ խոսել հոգեբանական ծառայությունների, սոցիալական աշխատողի, այսպես իրանց լեզով ասած patient family house, այսինքն պացիենտի ընտանիքի տուն, հիվանդանոցային դպրոց, եւ այդ ժամանակ իմ մոտ մի փոքր դեռ այսպեսի մի հակասական իրավիճակ էր, մենք շպրիցներ չէին հերիքում, դեղամիջոց չէր հերիքում, պարագաներ չկային, ու ես ասում էի, ես ինչի մասին եմ խոսում, բայց բարեբախտաբար իրենք շարունակական համբերատար մեր հետ աշխատեցին, եւ երբ որ գնացինք դուրս, նույնպես շփվեցինք, այդ ամենը տեսանք, արդեն մենք հասկացանք, որ իրականում պետք է մեծ փոփոխություններ անել, որովհետեւ անկախ նրանից, որ ես վերադարձա, ասեցի, ես պետք է գնամ նոր տարածք վերցնեմ, որ նոր կենտրոն ստեղծեմ, որովհետեւ չի լինի այստեղ ամեն ինչը վերակառուցեմ, բայց հետո հասկացա, որ ոչ միայն մասնագիտական նեղ այդպես վերակառուցումների մասին է խոսքը, այլ շատ լայն պետք է անել։ Ինչպես արդեն խոսեցինք, ձեր երկու որդիները բժիշկ են։ Ինձ հետաքրքիր է, այստեղ մասնակցություն դուք ունեցել եք թե չէ, թե էլի իրենց որոշումն է եղել, եւ շատ լավ իմանալով բոլոր դժվարությունները, էմոցիոնալ ծանրությունը, դուք կցանկանաք, որ ձեր թոռներն էլ այս ճանապարհը ընտրեն։ Տեսեք, իմ մեծ թոռը արդեն սովորում է համասանում եւ չի ընտրել բժշկություն, եւ ես ոչ մի այդպես ճնշում չեմ գործադրել, որովհետեւ ինչպես որ ասացի, որ ես եմ ընտրել, իրենք էլ ապրում են բժիշկների ընտանիքում, որովհետեւ եւ երկու զավակներիս կանայք նույնպես բժիշկներ են, այնպես որ մտնոլորտը բժշկական է, բայց երեխաները իրենք պետք է որոշեն։ Իմ երկու աղջիկ թոռնիկ ունեմ եւ 3 տղա։ Ես վերջերս փոքրիկ աղջիկ թոռնիկը ինքն է ասել տատիկին, որ գիտես, ես պետք է բժիշկ լինեմ, բայց ոչ ատամնաբույժ։ Որովհետեւ իր մայրը ստոմատոլոգ է,
օրտոդոնտա։ Ասում ատամնաբույժները ինչ են անում, մի հատ ատամը հանեցին, դեռ չցավ։ Բայց ասում են սիրտը, որ ցավում է, որ կարող է ճաքի, պետք է զբաղվել։ Այսինքն 6 տարեկան երեխան, եթե ինքը որոշում է, ոչ ոք իրան չի ասել, որ ինքը որոշի։ Դուք սիրում եք, երբ սեղանի շուրջ հավաքվում է 3 սերունդ։ Եվ շատ հաճախ դա լինում է։ Այդ հավաքույտների ժամանակ երբ էսպես մի պահ սառում է կադրը։ Դուք առաջին հերթին հայրեք, ամուսին, պապիկ, թե բժիշկ։ Երևի չկարողանամ այդ բոլորը իրարից անջատեմ։ Ասեմ ինչու։ Իհարկե դեր իմ հայրս ասում էր, որ գիտեք, ասում է, պաստորեն երեխաները մարդու այսպես վաստակն են։ Իսկ թոռները այդ վաստակի տոկոսներն են։ Եվ պաստորեն տոկոսները դուսակալի, որ ավելի քաղցր են, քան ստեք ու վաստակները։ Բայց դու իհարկե դա ուղղակի պապիկի խոսքեր են, դու չես կարող դրանք բոլորը մեկը-մեկից առանձնացնել, բայց միևնույն ժամանակ, ինչքան էլ որ քեզ հաճելի է, երբ որ դու այդ մտնորդում ես, եթե զանգ է լինում հիվանդանոցից և դու պետք է առանձնանաս, հիվանդի հարց քննարկես կամ նույնիսկ հիվանդանոց գնաս, ապա դու դա անում ես, որովհետև դա անհրաժեշտ է, որովհետև ընդեղ ուրիշ թոռնիկներ են։ Շնորհակալ եմ։ Մնացին իմ վերջին 8 հարցերը, փորձենք արագ։ Որտեղ և ում մոտ կցանկանայիք, որ ժամանակի մեքենան տաներ ձեզ և հենց հիմա։ Գիտեք, մեր զրույցը շատ մասնագիտական է, բայց եթե դուք դա ինձ հարցնեիք մի 6 ամիս առաջ, գուցե ուրիշ տեղ կասեի։ Բայց ես հիմա երևի կցանկանայի ինձ տաներ այն օրը, որ մենք ձեզ հետ առաջին անգամ հանդիպեցինք։ Ու գուցե այն ժամանակ մենք կարողանայինք մի փոքր շտկել մեր երկրի ճանապարհը, որ այսօրվա դժվարությունները չունենայինք։ Ես շատ ցավով եմ տանում այս ամենը, որովհետև ամեն դեպքում մենք բոլորս պատասխանատու ենք այս երկրի համար և մեր ժողովրդի համար և մեր ապագա սերունդների համար։ Գուցե իսկապես, եթե մենք ունենայինք հնարավորություն մի հատ հետ գնայինք ու նորից այս ամենը իմանալով ճիշտ ուղի ընտրեինք։ Ինչի համար եք հպարտանում ամենից շատ։ Հպարտանում եմ, որ ամեն դեպքում կարողացա օգտակար լինել երևի թե իմ երկրին, իմ հասարակությանը, իմ ժողովրդին, երեխաներին, չնայած գտնում եմ, որ դեռ անելիքներ շատ ունեմ։ Ուզում եմ ժամանակը կանգ առնի, երբ եք վերջին անգամ ասել այս նախադասությունը։ Իմ համար ժամանակը երբեք չի կարող կանգ առնել։ Տենց բան չեմ ասել, չեմ կարող ասել։ Ես հասկանում եմ իրա այսպես փոխաբերական, բայց միշտ մի նոր պահանջ է եղել իմ առջև, մի բան նոր զարգացնել։ Ինչի մասին եք սովորաբար լռում։ Երևի թե եթե մի բան չգիտեմ, ցկտում եմ դրա մասին չխոսեմ, մինչև որ չիմանամ, թե ո՞րն է դրա պատասխանը։ Ո՞ւմ եք ամենից շատ կարոտում։ Այս պահին ամենաշատը կարոտում եմ մեծ դորնիկիս, որը որ Բելգիայում է սովորում։ Ո՞ւմ եք վերջին ասել, ես քեզ շատ եմ սիրում։ Փոքրիկ աղջիկ դորնիկիս։ Ումից եք վերջինը ներողություն խնդրել։ Իմ կնոջից։ Ումից եք կյանքում ամենից շատ շնորհակալ։ Ամենից շատ շնորհակալ եմ ծնողներիցս, առանձնահատուկ եղբորիցս և առավելևս առանձնահատուկ կնոջիցս, որովհետև ինչ որ կարողացել եմ անեմ, այդ մարդիկ միշտ եղել են իմ այսպես մեջքին կանգնած։ Կինս բավականին մեծ զոհություն է ունեցել, եղել է
հիշերով մենակ եմ մնացել տանը, որովհետև ես վիրահատել եմ։ Եղել է, որ ամիսներով եղել եմ Սան Պետերբուրգում, որովհետև պետք է դիսերտացիայի վրա աշխատեի, եւ իհարկե ինքը հավասար, ինչին որ հասել ենք, հավասար կհիսում եմ իրեն հետ։ Շնորհակալ եմ։ Ասեմ շնորհակալ։ Առանց թեմայի, ուղակի զրուցում էինք։ Իմ հյուրն էր այսօր Արա Բաբլոյանը։ Շնորհակալ եմ, կհանդիպենք։